Վանաձորյան օրերի մարտի 26-ի թողարկումն է, տեղավարում աշխատում է Հերմինե Յավերյանը։ Բարև ձեզ։ Վանաձորում մայրշապատը մեկնարկել է պոեզիայի միջազգային օրվա նվիրված միջոցառումներով։ Լոռու մարզային գրադարանի արվեստի բաժնի կազմակերպած միջոցառմանը ներկա են եղել քաղաքի բանաստեղծ բանաստեղծուհիներ, արվեստագետներ, արվեստասերներ և իշխանությունների ներկայացուցիչներ, խոսել են գրականության ընթերցողների թվի մասին։ Դեռ մենք չգիտենք, թե ուր գրչի այդ հարվածից պիտի ծնվի նորասելիք, գեղեցիկ պոեզիա, որ մեր այդ տեսնում եք շրջապատող մարդիկ հիմա պահանջում են նորը արթմնին և անպայման նորովի պիտի լինի այդ ամենը։ Պոեզիան դա ի վերջո կարոտի, սիրո, բաժանման, մարդկային վեր զգացմունքների թարգմանն է, առանց դրա ոչ մեկս չենք կարող։ Այն պահից ի վեր, երբ որ արարիչը մեր մեջ զգացմունք է դնում, հոգի է դնում, շունչ է դնում, այդ պահից իսկ արդեն մենք բոլորս ինչ-որ չափով պոետ ենք, հետո ենք ընթերցող դառնում։ Արձակը հետ է մնացել, ես կասայի գեղարվեստական գիրքը, ծավալուն վեպերը, մեր երիտասարդությունը դադարել են կարդալուց, քանի որ սեղմավեպեր են դուրս եկել այդ իսկ պատճառով, իսկ քնարական գործերը նրանք միշտ էլ օգտվում են։ Երկու շաբթի Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել բաժինների ղեկավարների խորհրդակցություն, առավել կարևոր թեմաների մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների այս շաբաթվա խորհրդակցության գլխավոր թեման աղբահանության կազմակերպման հարցն էր։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարը զեկուցեց կատարված աշխատանքների մասին, ապա համայնքի ղեկավարը հանձնարարեց վերահսկել փողոցների, այգիների ու շենքերի բակերի մաքրման և աղբի հեռացման աշխատանքները։ Հավելեց նաև, որ կարգազանցները առաջին անգամ կտուգանվեն, հաջորդ անգամ նրանց նկատմամբ քրեական գործ կհարուցվի։ Բացի աղբակերներից որևէ տեղ աղբակապություն կատարող մարդիկ դեմ ուղղանվելու են 30,000 դրամ և ստիպելու են, որ աղբը իր թափած աղբը սեփական ուժերով քաղաքից տանի արջուտի աղբակապման տեղ։ Այդտեղ մենք կենցաղային աղբահանության թափելու տարածք չունենք շինարարական աղբի համար։ Ուրեմն քաղաքացին պետք է լինի քաղաքապետարան։ Մենք կհանձնարարենք կոմունալ ծառայության աղբահանող կազմակերպություններից որևէ մեկին և քաղաքացին իր շինարարական աղբի համապատասխան ուծումներ կանի տվյալ կազմակերպությանը, կազմակերպությունը աղբը կհանի քաղաք։ Ապրիլ ամիսը կհայտարարվի շաբաթօրյակի ամիս, համայնքի ղեկավարը հանձնարարեց ամսվա բոլոր 4 շաբաթօրերին քաղաքի ուսանողության և հիմնարձ ձեռնարկությունների ջանքերով իրականացնել մաքրման աշխատանքներ։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև թափառող կենդանիների վնասազերծման, ճանապարհային նշանների և աղբարկղերի տեղադրման ու մայթերի ազատման մասին։ Մեկ էլ տեսնում ես, լույսը տվեցին մի փողոց վառում, այ երկուսը չի վառում, ի՞նչ ա դա։ Փողոցները ընդհանրում, իսկ ազատ շաբաթման ընթացքում 10 փողոցները մենք սպասարկման աշխատանքներ կատարել, 50 հարազանապատ փոխարեն էին, ինքան ուսապեն փոխարեն էին, 4 փողոցները ընդհանրում էին, ու որ դրասնում։ Վերջում անդրադարձ եղավ սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներին, քաղաքապետարանի և ենթակայության հիմնարկների աշխատակիցների սահմանվաճառներին աշխատավայրում գտնվելուն, ֆինանսական ծախսերի թղթաբանությանը և այլ հարցերի։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շաբաթվա ընթացքում հանդիպումներ են տեղի ունեցել քաղաքացիների ու ոստիկանության ներկայացուցիչների հետ եւս։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի աշխատասենյակում կայացած քաղաքացիների ընդունելությանը ներկայացել ու համայնքի ղեկավարին իրենց ուզող խնդիրներով դիմել էր 24 քաղաքացի։ Քաղաքի տարբեր հատվածների տնակային ավանների բնակիչները դիմել էին բնակարանի ապահովման, Զորյան 21 շենքի բնակիչներն էլ տանիքին օրոքման խնդրով։ Հարց է բարձրացվել նաև Նարեկացի փողոցի բնակիչներից։ 6 քաղաքացի դիմել է համայնքի ղեկավարին խնդրելով օգնել աշխատանք գտնելու հարցում։ Գրիգոր Լուսավորի 39 շենքի բնակչի խնդիրը կապված է եղել շենքի բակում գտնվող ծառի հետ, որը բնակիչը ցանկանում էր հատել։ Տեղեկացվել է, որ խնդիրը կուսումնասիրվի հանձնաժողովի կողմից և նոր միայն կկայացվի որոշում։ Համապատասխան բաժինների պետերի կողմից ընդունելությանը ներկայացված բնակիչներին տրվել են սպառիչ պատասխաններ։ Համայնքի ղեկավարի հանձնարարությամբ մի շարք բարձրացված հարցեր կուսումնասիրվեն և կընդգրկվեն առաջիկա ծրագրերում։ Իսկ ոստիկանության ներկայացուցիչների հետ հանդիպման մանրամասները ներկայացվող տեսանյութում են։
Երեք շաբթի կայացավ համատիրությունների տնօրենների, ոստիկանության և Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցների հանդիպումը։ Օրակարգում 3 հարցեր. Ապրիլի 5-ից 15-ը կայանալիք զորահավաքի, աղբահանության ոլորտում ոստիկանության հետ համագործակցության և վերջապես համայնք ոստիկանություն կապի ամրապնդման հարցերը։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ աղբահանությունը շարունակում է մնալ քաղաքի ամենամեծ խնդիրներից մեկը, ուստի խնդրի ամբողջական լուծման համար անհրաժեշտ է բոլոր օրգան համակարգերի համագործակցությունը։ Ուրեմն, այստեղ ոստիկանների մեր ստորությունը ինչ պիտի լինի։ Եվ ոստիկանը, եթե նում աղբահանության աշխատակցի է, միանգամից կարողանում է նրա անձը բացատրել և արդեն վարչական դիմանքները ինքնիքները ստացման դիպեն։ Նաև լրատվությունը պետք է մեր պարտադիր աշխատի, որպեսզի մենք հեռուստատեսությամբ ցույց տանք, թե որ քաղաքացին է, որ մեր ամբողջ քաղաքը ախտորիկ է դուրս։ Ամենամեծ պրոֆիլակտիկան կգտնի, որ հեռուստատեսությամբ ցուցադրվի, դրանից հետո մասնակիցները հետևություններ կանեն, որ իրականում կցուցադրեն հեռուստատեսությունը ախտորիկ։ Մենք պատրաստ ենք, որ ընդդեմ վաճառքը սարքում ենք։ Ոստիկանության ներկայացուցիչը օգնելու պատրաստակամություն հայտնելուց բացի առաջարկեց հանցագործությունների և զանցանքների կանխարգելման նպատակով քաղաքի մուտքերի մոտ կենտրոնական փողոցներում, սննդի, մշակութային և այլ օբյեկտներում տեսախցիկներ տեղադրել։ Քաղաքապետն էլ հավելեց, կարող ենք համատեղ ֆինանսավորել։ Հանդիպման ընթացքում շոշափվեց ծառայությունից խուսափող քաղաքացիների հետ բացատրական աշխատանքներ տանելու կարգն ու անհրաժեշտությունը։ Պարզաբանվեցին նաև արտասահմանի ժամանող մինչև 27 տարեկան հաշվառումից դուրս մնացած ՀՀ նախկին քաղաքացիների քրեական հետապնդման դեպքերը։ Համայնքի ղեկավարը խոսեց նաև առաջիկայում իրականացվելիք միջոցառումների, ծրագրերի և գործողությունների մասին։ Քննարկվեցին քաղաքացիներին հետաքրքրող այլ հարցեր ևս։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք Վանաձորի քաղաքապետարանի Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցների կողմից շարունակվում են սանիտարական մաքրման աշխատանքները քաղաքի ողջ տարածքում։ Վերջին օրերին մաքրման մեծածավալ աշխատանքներ են իրականացվել Սայատնովայի անվան քաղաքային և Շառլ Ազնավորի անվան զբոսայգիներում, Թթուջուր կոչվող տարածքում, Հայքի հրապարակի հետնամասում, Կայարանամերձ հատվածում, Թումանյան և Մոսկովյան փողոցներում, Արցախ Պուրակում և ոչ միայն։ Մաքրման աշխատանքներին որոշակի օրեն խանգարել են տեղումները, սակայն աշխատանքները կրում են շարունակական բնույթ։ Համայնքի ղեկավար Սամվել Դարփինյանի կողմից խիստ հանձնարարական է իջեցվել նաև այգիների վարձակալներին։ Համայնքի ղեկավարը մեկ շաբաթյա ժամկետ է տրամադրել նրանց, պահանջելով կարգի բերել այգիներն ու պուրակները, ապահովել լուսավորություն ու մաքրությունը։ Վանաձորի որոշ փողոցներում վերջին 10 օրյակի ընթացքում տեղադրվել են նոր աղբարկղեր, փոխարինվել են հները, բարձացել է նաև սպասարկող կազմակերպությունների մատուցած ծառայությունների մակարդակը, քաղաքացիների արձագանքը։ 2015 թվականի վերջին ամիսներին Վանաձորի Երևանյան, Չուխաջյան, Զորավար Անդրանիկի և մի շարք այլ փողոցների բնակիչներին ստացվում էին բազմաթիվ ահազանգեր, կապված աղբահանող ձեռնարկության վատ աշխատանքի, շենքերի աղբամուղերում և աղբարկղերի շուրջ կենցաղային ու շինարարական աղբի կուտակումների և սանիտարական մաքրման աշխատանքների ուշացումների հետ։ Քաղաքացիների ահազանգերը լսելի դարձան, համայնքի ղեկավարի կարգադրությամբ խզվեց պայմանագիրը տարածքները սպասարկող կազմակերպության հետ և արդեն այս տարվա հունվար ամսից Երևանյան և Չուխաջյան փողոցների սպասարկումը ստանձնեց ՊԱԿ-ի ՍՊՆ։ Վանաձոր քաղաքում առկա է սանիտարական մաքրման և աղբահանության 6 գոտի։ Վերոնշյալ խնդրահարույց տարածքները գտնվում են երկրորդ գոտու տարածքում։ Այստեղ գործում է 11 աղբամուխ, 119 աղբարկղ, հիմնական մասը բարվոք վիճակում։ Տարածքը սպասարկող կազմակերպության փոփոխությունից հետո բողոքների փոխարեն շնորհակալություններ են ստանում, նշեց Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի առաջատար մասնագետ Միշա Ազարյանը։ Շնորհակալական խոսքեր ենք մենք ստացել և աղբանության վիճակը գտնում է շատ բարվոք վիճակում։ Բնակչության կողմից ոչ մի բողոք չենք ստացել, բնակչությունը ընդհակառակը շատ գոհ է մեր կատարած աղբանության շատանքից։ Երևույթի մասին օբյեկտիվ պատկերացում կազմելու համար լսեցինք նաև շենքերի բնակիչներին։ Զորավար Անդրանիկի փողոցում սկսված 16 թվականի հունվարից կտրուկ փոխվել աղբանության հարցը, ոչ թե մենակ մեր փողոցում, այլ ես ես թաղամասի բնակիչ եմ, քանի որ ոտքով շատ եմ շրջում դեպի հուշարձան թաղամասը, դեպի գետի ափը, բոլոր տեղերն էլ աղբահանությունը շատ լավ կատարվում է, մաքուր վիճակը։ Փաստորեն նոր արկաղներ, որ մեր թաղամասում տեղադրվեց, ես նույնիսկ մեր համատիրությունում, խանդակ համատիրությունը, առաջարկություն արեցի Ղարագյոզյան Միշային, հենց աղբարկղների վրա գրվի պահպանել մաքրություն։
եւ գրվել է։ Ճիշտ ասած, աղբահանությունը մինչև նոր տարին տղա ջան շատ վատ վիճակում էր, շատ անկանոն ձևով էր արտահանվում, բայց հունվարից մինչև այսքան շատ նորմալ, շատ կարկապած ձևով ծառայում են մարդիկ, չեմ կարող ուրանալ։ Ինչը ճիշտն է, նրան պետք է ասենք։ Այո, համեմատած մյուս տարիների բավականին նկատվում է աղբահանության աշխատանքը, որ ժամանակին է տարվում։ Նախկինում ասենք այդպեսին չէր, մաքրությունը միշտ աղտոտված, սելաֆոններով շրջապատված աղբի 4-ի կողմը։ Մի խնդրանք ունենք, որ մեր շենքի մոտի աղբի արկղը 1-ն է, ցանկանայինք, որ լիներ 2-ը, 3-ը, որտեղ բնակչությունը համալրված է շենքում, կուզեինք, որ գունե արկղերը շատ լինեին։ Մաքրությունը ոչ թե միայն քաղաքապետարանին, քաղաքապետի գործնա կամ համատիրության ղեկավարի, մաքրությունը սկսվում է ամեն մի անհատից, եթե ամեն մի բնակիչ գիտակցի, որ ինքը պետք է մաքրի իր տարածքը, իր տերիտորիան, իր մուտքը, ամեն ինչ իր տեղում կգտնվի։ Աղբարքներից ու աղբամուղերից 3 օրը 1 աղբը հեռացնելուց բացի աշխատակիցներն այստեղ ամեն առավոտ մաքրում են նաև փողոցներն ու մայթեզրերը։ Հատուկ տեխնիկայի միջոցով էլ մաքրման աշխատանքներ են իրականացվում Տանձուտ և Փամբակ գետերի երկայնքով։ Հաշվի առնելով գարնանային վարարումների գործոնը, քաղաքապետարանից կրկին հորդորում են աղբը գետը չնետել։ Հերմինե Յավրյան, Մհերտադևոսյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը ծննդյան օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել հայ առաքելական եկեղեցու Գուգարաստեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանին, ուղերձում մասնավորապես ասվում է. Սրբազան հայր, ամենայն անկեղծությամբ և ջերմությամբ շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձի կապակցությամբ։ Անորանալի է ձեր ավանդը Վանաձորում և ամբողջ Լոռու մարզում հոգևոր մշակույթի զարգացման և առաջխաղացման մեջ։ Դուք միշտ կանգնած եք եղել ժողովրդի և նրան հուզող խնդիրների կողքին, առաստված հղել ձեր աղոթքը հայ ժողովրդի բարօրության համար։ Ձեր նվիրական գործունեությամբ մեր ժողովրդի մեջ դուք սերմանում եք հույս, հավատ, հանդուրժողականություն և օգնում նրան հավատով նայել ապագային։ Եվս մեկ անգամ շնորհավորելով ձեր ծննդյան տարեդարձը, մաղթում եմ քաջ առողջություն, հավատացյալ հոտն առաջնորդել Լուանս Պարուժ, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյան։ Այժմ մարզական անցուդարձից Վանաձորում Հայաստան մարզական միության Ստեփան Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցում տեղի է ունեցել մարզում ջյուդոյի հիմնադրման 40-ամյակին նվիրված միջոցառում և պատանիների բաց առաջնություն։ Հայաստան մարզական միության Վանաձորի մարզապալատում հանդիսավոր պահ է Ստեփան Սարգսյանի անվան համալիր մարզապալատ են մուտք գործում պատանի ջյուդոիստները։ Միմյան ձեռք սեղմում ու շնորհավորում են երիտասարդ ու ավագ սերնդի ներկայացուցիչները։ Առիթը ավելի քան հուզիչ է, օրը պատմական։ Ուղիղ 40 տարի առաջ Լոռու մարզում հիմնադրվեց այս մարզաձևը, իսկ այսօր հպարտանալու առիթները բազմաթիվ են, և այս ամենը վաստակավոր մարզիչների կամքի ու եռանդի շնորհիվ։ Այսօր նրանց մասին իրենց խոսքում հիշատակեցին միջոցառման բոլոր մասնակիցները։ Այն սկսվեց հենց այս մարզադպրոցից, մարզիչ Սարիբեկ Ավետյանի ղեկավարությամբ, որը կարճ ժամանակամիջոցում համալրեց խմբերը, սկսեց քրտնաջան մարզումները և որոշ ժամանակ անց արդեն հրասաները հաղթանակներ էին տոնում հանրապետության և միջազգային մրցումներում։ Շարունակվեցին հաղթանակները, հրասաների շատերը դարձան մարզիչներ, որոնք այսօր էլ աշխատում են։ Ես կնշեի լավագույն ջյուդոիստներ, վետերաններ, որոնցով սկսվեց մարզաձևի զարգացումը մարզում, դրանք էին Կարապետ Դեմիրյան, Վրեժ Ապրեսյան, Արմեն Գալոյան, Հայկ Սարգսյան, Արսեն Մարտիրոսյան, Վրեժ Ապրեսյան և շատ-շատ էր։ Խոստումնալից ապագա ունեցող ջյուդոիստների մասին էլ խոսեց մարզադպրոցի տնօրեն Կարիկ Մարանդյանը։ Հայաստանի Եվրոպայի առաջնությունների բազմակի չեմպիոններ, անվանի մարզիչներ ու վետերաններ, չի մոռանում նաև վերջերս գրանցած նվաճումների մասին։ Վերջերս ունեցանք նաև յուրախություն մեզ եւս Եվրոպայի առաջնության հաղթող Ռոբերտ Մխիթարյան, մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Արտյոմ Մելքոնյան։ Միջոցառման հանդիսավոր բացմանը ներկային մարզադպրոցի նախկին մարզիչ, Վանաձորի փոխքաղաքապետ, ջյուդոյի մարզիչ, վետերան Նորիկ Սարդարյանը, վաստակաշրջան մարզիչ Սարիբեկ Ավետյանը և մի խումբ վետերան ջյուդոիստներ, որոնց Հայաստան մարզընկերության մարզադպրոցի կողմից հուշանվերներ հանձնեց ընկերության Վանաձորի մասնաճյուղի նախագահ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ռուդոլֆ Խաչիկյանը։
Հանդիսավոր արարողությանը հաջորդում է պատանիների բացառաշնությունը։ Մրցաշարային մասնակցում է Վանաձորի, Երևանի, Գյումրու, Մարալիկի, Ալավերդու, Տաշիրի 10 մարզական կազմակերպությունների շուրջ 160 պատանի ջուդոիստ։ Մրցակցության արդյունքում ծանր քաշային կարգերի մրցանակային տեղեր գրաված յուդոիստները պարգևատրվում են մարզադպրոցի համապատասխան պատվոգրերով և մեդալներով, հաղթողները նաև գավաթներով։ Թիմային մրցապայքարում կրծեր տարիքի պատանիների հաղթող ճանաչվեց Գյումրու օլիմպիական հերթափոխի թիմը, իսկ ավագ տարիքայինների մրցավեճում Հայաստան մարզական միության Ստեփան Սարգսյանի անվան մարզապալատի թիմը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի շրջանակներում այսուհետ անդրադառնալու են քաղաքի մշակութային օջախներին ու նրանց խնդիրներին։ Տիկնիկային թատրոնի հիմնադրման պատմությանն ու վերջերս տեղի ունեցած ներկայացումների մասին պատմում է իմ գործընկերը։ Վանաձորի տիկնիկային թատրոնում կայացավ Դդմուշիկի արկածները պիեսի բեմադրությունը։ Ինչպես է ծնվում Դդմուշիկը և ինչ արկածների միջով է անցնում նա, առաջինից 4 դասարանի պահանջկոտ հանդիսատեսին ներկայացվեց ուսուցողական և դասյարակչական հեքիաթը։ Դերասանների համար լավագույն գնահատականը թերևս երեխաների ուրախությունն ու ծափարարություններն էին, թե հերոսներից ովքեր են դուր եկել երեխաներին, փորձեցինք ճշտել հենց իրենցից։ Ամենաշատը հավանեցի Դդմուշիկին։ Ես նույնպես ամենաշատը հավանեցի Դդմուշիկին։ Ես ամենաշատը հավանեցի Գարին։ Ներկայացում շատ դուր եկա։ Լավ է, երեխաների դասարկացման համար օգտակար է, համ տիկնիկայինը, ընդհանրապես թատրոն արվեստը։ Շատ մեծ նշանակություն ունի երեխեքի համար, ավելի հոգեբան օրեն էլի տիկնիկների հետ երեխեք ավելի լավ են հասկանում, այսպես ասած, քան մեծ հանդեսներում դաստիարակչական շատ մեծ նշանակություն ունի չարը, բարին, հոգատարությունը տատիկ-պապիկների։ Վանաձորի տիկնիկային թատրոնը հիմնադրվել է 1992 թվականին, մասնակցել է բազմաթիվ մարզային և հանրապետական փառատոնների, արժանացել բարձր պարգևների, հատուկ մրցանակների ու դիպլոմների։ 1996-97 թվականներին Հայաստանի մշակույթի նախարարության կազմակերպած համազգային փառատոնում ճանաչվել է հանրապետության լավագույն մանկական թատրոններից մեկը և արժանացել մշակույթի նախարարության և թատերական գործիչների միության հատուկ մրցանակին ու դիպլոմներին։ Փարիզի Բոհեմ կամերային թատերախմբի հրավերով Թումանյանի հեքիաթները ներկայացրել են Փարիզի, Մարսելի, Լիոնի, Ֆրանսիայի մանուկներին։ Հիմնադիր տնօրեն Սերգեյ Մելիքյանը նշում է, որ երկրաշարժից հետո մարզում չկար մանկական մշակութային կենտրոն, ուստի պահանջ կար, որպեսզի ստեղծվի տիկնիկային թատրոն։ Նախկին ծաղկի սրահը վերածվեց հեքիաթային միանկյունի, որտեղ երեխաները հավատում են հեքիաթի իրական լինելուն։ Շենքը վերակառուցվեց և հարմարվեցրեց տիկնիկային թատրոնի պահանջներին։ Վերակառուցեցինք, դարձրեցինք տիկնիկային թատրոն։ Հիմնադրման օրից մինչև օրս թատրոնի շրջագայություններով հանդես է եկել հանրապետության բոլոր մարզերում, Արցախում և Վրաստանում, հազարավոր հանդիսատեսի ներկայացնելով 46 հայ և արտասահմանյան հեղինակների պիեսներ։ Տարի եղել, որ մենք ունեցել ենք 6000-ից ավել հանդիսատես։ Տիկնիկային թատրոնի մեկ բեմականացման համար երկար ժամանակ է պահանջվում։ Նախ որոշում են սցենարը դերակատարներին, ապա պատրաստում են տիկնիկները և, ինչպես Մելիքյանն է ասում, մնում է ամենադժվարը՝ բեմի կահավորումը։ Աշխատում են բոլորով, թեև թատրոնի աշխատակազմը հանրապետությունում ամենափոքրն է, բայց վերջիններս իրենց պրոֆեսիոնալիզմով չեն զիջում ոչ մի տիկնիկային թատրոնի, նշում է Մելիքյանը։ Աշխարհում չկա մի տիկնիկային թատրոն, որ այսքան փոքր կազմով և այս բարձր մակարդակով ներողություն եմ խնդրում, չհամարվի ինքնագովեստ, բարձր մակարդակով ներկայացումներ ենք անում, բայց արվում է ընդամենը մի 10 մարդու միջոցով։ Սերգեյ Մելիքյանը նշում է, որ դրամատիկական թատրոնի և տիկնիկային թատրոնի դերասանների մեջ տարբերությունը մեծ է, թե հանդիսատեսի հետ շփվելիս և թե կերպարը ավելի բնական ներկայացնելիս։ Տիկնիկային թատրոնի դերասաններն էլ անում են հնարավոր ամեն բան, որպեսզի ամենապահանջկոտ հանդիսատեսին, երեխաներին, ավելի լավ ներկայացնեն և հավատացնեն, որ տիկնիկներն իրական են և իրենք են պատմում այդ հեքիաթը։ Երեխային կարողանաս ցույց տաս, որ սա ոչ թե տիկնիկ, այլ շարժվող մարդ է, փոքրիկ մարդուկ է, որը քեզ հեքիաթ է պատմում։ Բայց մի անգամ որ գալիս են, նայում են, արդեն նրանք սիրահարում են թատրոնի վրա ու սկսում են արդեն տարվել իրական հեքիաթով, թե որն է իսկական հեքիաթը։
Վանաձորի տիկնիկային թատրոնի նախասրահում են գտնվում նախկինում բեմադրված հեքիաթների հերոսները։ Թատրոնի տնօրինությունը ջանքու եռանչիխն այլ սրահը ձևավորելու համար, որպեսի փոքրիկ հանդիսատես իրեն զգա իսկական հեքիաթում։ Վաչե Մատինյան, Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Դե ինչ, այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ամենայն բարի քեզ, ցտեսություն։